Մի ընտանիք կար, որը որ այսպես ասած շատ ազդեցիկ էր, մի որդի ուներ եւ իր որդին ուրեմն պայթյունի զոհ էր դարձել, այդ կինը գնալու տեղ չունի։ Եւ այսպես շարունակ։ Տիկին Ալան, ում երկու որդիները 23 թվականի պատերազմի մարտական գործողությունների ժամանակ զոհվել են, եւս տանիքի հարց ունի։ Կառավարության կողմից աջակցություն չկա զոհվածների ընտանիքների նկատմամբ։ Միթե այդ մարդկանց վաստակը չափվում է այս ձևաչափով։ Այսօրվա նպատակը հետեւյալն է եղել, կարծում եմ սա ահազանգ կլինի շատ շատերի համար եւ հնարավորություն կտա ոչ թե պառակտվելու, այլ համախմբվելու, իրենց անձնական խնդիրները մի կողմ դնելու եւ մեկ սեղանի շուրջ համախմբվելու եւ արցախցիների հարցը ուրեմն լուծելու համար։